Խնդրեմ, պարոն Անդրեաս։ Շնորհակալ եմ։ Պարոն Վարչապետ, մի աննշանակ համամիտ եմ ձեր այն տեսակետին, որ տվյալ պարագայում ես իրավիճակում կապիտալ շինարարության, կապիտալ շինարարությունը ինքը քարշակ է հանդիսանում մեր տնտեսության զարգացմանը և կիսում եմ այն մտահոգությունը, որ դժվար կլինի կազմակերպել նաև այդ մրցույթները, որովհետև արդյոք կլինեն այդքան շինարարական կազմակերպությունները, ովքեր կմասնակցեն։ Այստեղ մի խնդիր կա կապված իմ կարծիքով շենքերի շինությունների ռիսկայնության աստիճանի հետ։ Օրինակ, չեք կարծում, որ միանշանակ մտածում եմ, որ 5-րդ-4-րդ ռիսկայնության աստիճանի շենքերը, որոնք մեծ են, որոնց ծավալները մեծա, հնարավոր է բանկային երաշխիքը կիրառել։ Բայց վերանորոգման, վերակառուցման, որը որ ենթադրում եմ, որ այս 100-ից ավելը կլինեն նաև դրանք, փորձենք բանկային երաշխիքը նվազեցնել կամ ոնց է կարծում, հնարավոր է նման բան։ Գիտեք, դա վերջին 7-8 ամսում ամենաշատ տրվող հարցերից է, և իմ պատասխանը միանշանակ է՝ ոչ։ Ինչու՞, որովհետև մենք չենք կարող ասել, գիտեք, կառավարությունը պետք է իր ստանդարտները իջեցնի և այնքան իջեցնի, մինչև հասնի մի մակարդակի, որտեղ աշխատանքի որակը երաշխավորված չէ։ Մենք պետք է խթանենք մեր ընկերություններին, որտեղ իրենց որակը, աշխատանքի որակը բարձրացնեն։ Ընդհանուր առմամբ խոսքը պետական գնումների համար պահանջվող բանկային երաշխիքների մասին է, բայց ես կարծում եմ, ու շատ ասում են, բա փոքր և միջին բիզնեսին տենց դնում ենք ծանր իրավիճակի մեջ, դա բացարձակապես իրականությանը չի համապատասխանում, որովհետև պետական գնումների 80%-ը, 85%-ը, հիմա որ մենք այս հատվածը ավելացնենք, թող լինի 70%-ը, իրենք միջև 10 միլիոն դրամանոց գնումներն են, որոնց համար բանկային երաշխիք չի պահանջվում։ Այսինքն դաշտի 70%-ը փոքր և միջին բիզնեսին նա, այո, և մեր ասած ցանկերի մեջ չեն կան այդ միջև 8 միլիոնանոց, 10 միլիոնանոց գործեր, թող գան այդ տեղ մասնակցեն։ Իսկ նա ինչ վերաբերվում է բազմամիլիոնանոց գործերին, եթե բազմամիլիոնանոց գործի հավակնություն ունեցող ընկերությունը չի կարողանում բանկային երաշխիք բերի, ուրեմն մենք պետք է կասկած ունենանք իրակարողությունների վրա։ Մենք այսօր գիտեք ինչ, բան ունենք, ճանապարհներ ունենք, շինարարություններ ունենք, որ պիտի քանդենք, նորից սարքենք, որտեղ անվորակ է սարքված։ Եվ այդ դեպքերում պետք է ընկերությունները իմանան, ասինքա որ տուժելու են ֆինանսապես, և բանկերն էլ պետք է բանկային երաշխիք տալուց առաջ իրենք համոզված լինեն, որ այդ ընկերությունը այդ կարողությունը ունի, թե չէ։ Ես խնդրում եմ եկեք որակի հաշվին չանենք դա։ Մենք այսօր ճանապարհներ ունենք, որ իսկականից հիմա այս տարի ես հույս ունեմ, որ պետք է քանդվի, ասենք կառուցվել է 2018 թվականին կամ 17 թվականին, պետք է լրիվ քանդվի, նորից սարքվի, և մենք հիմա անգած այդ ընկերությունների նկատմամբ տարբեր լծակներ ենք գործադրում, որպեսզի իրանց կարողանանք պարտադրենք, որ իրանք այդ իրանց վատ արած աշխատանքի հետևանքները վերացնեն։ Թող այդ բանկային երաշխիքը լինի, մենք էլ որևէ մեկի հետևից ընկնելու անհրաժեշտություն չենք ունենա, նախ ինքը անորոշ աշխատանք անողը կսնանկանա, ընդհանրապես դաշտից դուրս կգա, իսկ նրանք, ովքեր որ որակով, բայց փոքր ընկերություններ են, իրանք էլ թող միանան, իրար հետ համագործակցություն ձևավորեն։ Կամ այսքան աշխատանքը մեկա իրականացնելու համար կա կապալառուի ինստիտուտը և կա ենթակապալառուի ինստիտուտը, թող այդ ընկերությունները, ովքեր ի վիճակի չեն այդ նշաձողը հաղթահարել, ենթակապալով իրանք հաստատ կներգրավեն, որովհետև այն ինչ որ մենք ուզում ենք անենք, Հայաստանում գործնականում ամբողջ շինարարական ներուժը պետք է ներգրավի, այսինքն տենց ընկերություն չի լինելու, մենք արդեն 15-ն թվին ենք տենց իրավիճակ ունեցել, երբ որ մարդիկ շինարարության գործ են ունեցել, բայց չեն կարողացել շինարար գտնեն, որովհետև բոլորը զբաղված են եղել։ Հիմա մենք նկատի ունեմ, բանկային երաշխիքը ապահովագրում է մեզ, բայց փոքր և միջին բիզնեսին չի վնասում և որակը երաշխավորում։ Արձագանք։ Ես միանշանակ կիսում եմ ձեր կարծիքը որակի հետ կապված, միանշանակ դա այդպես է, պարզապես շինարարների հետ ոմանց հետ զրուցելուց պարզ է դառնում, որ օրինակ այդ բուջուր ձեռնարկությունները, ովքեր որ շինարարական տենց բուջուր գործողություններ են իրականացրել, իրանք միշտ չեն կարողացել մասնակցել գնումներին, որովհետև ձեր նշած նաև այդ
մենք բոլորս գիտենք, որ նախկինում շինարարությունները հատկատների ինչ-որ բաների հաշվին ա եղել ու փորձել են չմտնեն, դրա համար իրանք այդ ֆինանսական կապիտալը չունեն, անհանգստությունը ընդամենը տեղ ա, կարծում եմ, որ կարողանանք նաև այդ պրոբլեմը լուծել, շնորհակալ եմ։ Հարգելի պարոն Անդրեասյան, փոքր ընկերությունը պետք է անի փոքր շինարարություն։ Փոքր ընկերությունը չի կարող անել մեծ շինարարություն, իսկ փոքր շինարարության համար բանկային երաշխիք չի պահանջվում։ Ասում եմ, մեր գնումների 80%-ը մինչև 10 միլիոնանոց գնումներն են, կլինի դա շինարարության ոլորտում, թող գնան մասնակցեն։ Ինչ վերաբերվում է ատկատին, ես ասել եմ, որ իմ անձնական պարտավորությունն է կտրել բոլոր այն ձեռքերը, որոնք կփորձեն այդպիսի գործունեություն ծավալել։ Ցավոք այսօր ես չեմ կարող երաշխավորել, որ այդպիսի երևույթներ եւ ցանկություններ չկան, բայց ես կարող եմ երաշխավորել, որ մեր քաղաքական կամքը արմատախիլ անելու այդ երևույթը անսասան։ Շնորհակալություն։